Սիսիանի ընտրողներին Ծառուկյան Դաշինքի առաջնորդ Գագիկ Ծառուկյանը ներկայացրեց տնտեսության ոլորտում իրենց առաջադրած 15 կետերից բաղկացած ծրագիրը և հայտարարեց, որ անկախ ընտրությունների արդյունքից այդ ծրագրերը պետք է իրականացվեն։ Փրկությունը այդ ծրագրի իրականացումն է։ Անկախ նրանից, ով կհաղթի, ոնց կլինի, պարտադիր այդ 15 կետերը, որը օդու ջրի պես պետք են ժողովրդին, որ դա պետք է իրականություն դառնա։ Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ մարզերում ու համայնքներում մարդիկ պետք է աշխատեն այն մասնագիտություններով, որով աշխատել են նախկինում։ Այսինքն՝ գյուղատնտեսությամբ զբաղված մարդը պետք է զբաղվի գյուղատնտեսությամբ, իսկ բանվոր աշխատի բանվոր։ Ով որ մշակել է, ով որ գործանում աշխատ է, ով ստեղծել է, արտադրել է, անպայման այդ պայմանները պետք է ստեղծվի։ Առանց աշխատուժի, առանց աշխատատեղի ստեղծման տնտեսության աշխ չի կարելի լինի։ Ծառուկյան Դաշինքի նախընտրական ցուցակի պատգամավորները վերջին օրերին Սյունիքում էին և ներկայացնում էին Դաշինքի ծրագրային դրույթները։ Սյունիքում վերջին կանգառը Սիսիաններ, Զորափարյան, ժամը լրատվական։